հարգելի հայրենակիցներ, ստեղծված իրավիճակում հետևում ենք հետևյալ կանոններին։ Հեռախոսով չենք քննարկում որևիցե բաներ, որոնք կապ ունեն սահմանային միջադեպերի հետ։ Կապի դուրս չենք գալիս զինվորների հետ։ Դադարում ենք տեսանկարահանել հնարավոր բոլոր զինվաճուժերի տեղաշարժերը։ Չենք տարածում որևէ չճշտված ինֆորմացիա, ոչ լավ, ոչ էլ վատ։ Սոցիալական կայքերում չենք տարածում բաներ, որոնք կարող են վնասել ուժային կառույցների գործունեությանը։ Չենք տարածում ադրբեջանական քարոշչամեքենաների ու լրատվականների կողմից տրամադրվող լուրերը։ Չենք ընկճվում և խուճապի մեջ չենք ընկնում։